sieht es in Spessura Hanna. Ihr Biergires, Charik, Charikuni, sieht es in Spess, Hangist, Hangiserki. Ihr Payastanim, Oknutian, Karikuni.
Այգու քաղաքապետ Սիլի երկաներ, աշակերտներ, ուսուցիչներ, այսօրը մեզ համար մեր անցյալի պատմության էջերի թարմացման մի օր է, եւ մեկ անգամ ևս հաստելու համայն մարդկությանը եւ աշխարհին, որ մենք լինելով մի կուռ միասնություն, ազգ, որ կոչվում է հայ, իր անցյալներին չի մոռանում, եւ մասնավորաբար այն անցյալներին, ովքեր աշխարհավեր երկրաշարժի ժամանակ զոհ եղան, մենք սկսեցինք, բայց այսօր մենք հիշատակ ենք հարգում, եկել ենք ասելու, որ մենք նրանց չենք մոռացել, որ նրանք էլ Աստծո արքայության մեջ ունենան իրենց տեղն ու նշանակությունը, իրենց դերը։ Մեր պատմության դարավոր էջերից մենք քաղում ենք շատ դասեր, բայց այս անգամ այս դասը, որ պիտի մենք սովորենք եւ իմանանք, սա մեզանից որևէ մեկից կախված չի, սա մեզանից որևէ մեկից պայմանավորված չի, արհավիրք է, որի նմանները եղել են մեր երկրում, մեր ժողովրդի կյանքում, եւ մենք այսօր եկել ենք ասելու, որ մենք դեռ չենք մոռացել, չենք մոռացել, եւ հիշում ենք նրանց, հիշում ենք եւ հիշեցնում ենք, որ Աստված իր գրքի մեջ պատսպարի մեկ անգամ եւս, պատսպարի նրանց հոգիները լուսավոր պահելու եւ նրանց ժառանգությանը, այն քաղաքների ու գյուղերի բնակչությանը, ովքեր կրեցին անմիջական կրող եղան այդ արհավիրքի, նրանց բերք ու բարիք պարգևի, նրանց սերումներին, նրանց ժառանգներին երկարակեցություն պարգևի, որովհետև մենք դրա կարիքն այսօր ունենք, սերումներ տալու եւ այդ սերումներով բացը լրացնելու, որ կրեցինք մենք ծրանից տարիներ առաջ։ Հիշենք եւ աղոթենք, սիրելի ժողովուրդ, սիրելի երեխաներ, աղոթենք, որ Աստված լույսի մեջ պահի նրանց, եւ մեր վաղվա օրը լուսավոր լինի, լուսավոր դարձի։ Օրդեալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերքին ես, Սուրբ Եղիցի անունքը, եկես է արքայությունքը, Եղիցին կամ որպես հերքին ես եւ երկրի, ըսած մեր հանապասոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողունք մեր օծ պարտապանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկիաս մեզի չարե, զի քո արքայություն եւ զորություն եւ փառք ավիդյան ամեն, Voraneis se sogois arosiagis ojamgas daten zoranarat Խորոց կարդացի արքեստեր դեր ու զայնիմում, Եղիցին ականչ կոյնը սենը զայնաղոթից իմոց, ալելույա հորդի, ամեն, ամեն ասեմ ձեզ, եթե ոչ ատնցորեն ու անգյալ էր գիր մերանիցի ինքն միայն կամ, եվ ուր ես նման և պաշտոնյայն իմ Եղիցի, եթե ոգնիս պաշտից է պատպես ես նահայնի, Զարանգիստ եւ օրնություն եւ մեզ մեղավորածը շնորհի Աստուղություն անցանած, եւ եւս խաղաղության ստերաղաչեն սուգ վաստանգության օգվոս նաղաչեն սուգը սպրգիչն մեր Քրիստոս, զինոսան դարդասն դասեսի եւս մեզ կեց ու սեր շնորհի օրնության յուրո, ամենակալ Տեր Աստված մեր կեց ու եւ ողոր միա, Տեր ողոր միա, Տեր ողոր միա, Տեր ողոր միա, Քրիստոս որդի Աստու անոխակալ եւ բարեգութ, գտա քո առաջական սիրով հոգուս հանգուցյալ ծառաների մանավանդ այն հոգիներով, ովքեր
կատարեցին։ Ընթացս 1988 թվականի աշխարհավեր երկրաշարժ։ Հիշի նրանց այն մեծ օրը, երբ արքայութի համը պիտի գաս ողորմութի համը քավի ջնջի նրանց գործած կամավոր և ակամա մեղքերը։ Լույսովդ պայծարացուն նրանց բոլոր սուրբերի դետ միասին, ովքեր քաչակովը պիտի դասվեն, որովհետև դու ես բոլորի արարիչը, ողջերի և մերերների դատավոր, ես և այլում փառքը, իշխանությունն ու պատիվ այժմ միշտ և ավիդյան սավիտենից, ամեն, որդիան Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։